Ուժերի եւ ուժերի մոտիվների մեջ շատ տարբերություն չկա, պարզապես այս անգամ մի քիչ ֆրագմենտացված երկ կամ եռափեղկ է, հա, այդ ընդդիմությունը, որը փորձում է ըստ էության նորից հետ նվաճել երկիրը թալանելու իր իրավունքը, որտեվ նրանք զրկվել են դրանից, հա, եւ նաեւ դրանով կասկածի տակ դնել երկրի ինքնիշխանություն, պետականություն, անկախություն։ Եւ մեր ժողովուրդն էլ նույն ժողովուրդն է, ավելին, ժողովուրդը վերջի 5 տարում նաեւ տեսել է շատ ավելին, քան տեսել էր 18-ից 21-ի ժամանակահատվածում, հա, սկսած հաստատված խաղաղությունը, որը կարևորագույն բանն է եւ ամեն ինչի հիմքը, նույնիսկ քիչ առաջ որ խոսում էինք կենսաթոշակներից եւ այլն, դա նույնպես խաղաղության շնորհիվ է, որ մենք ունենք շարունակական տնտեսական աճ, ավելի արագացող ամեն օր, հա, մոտավորապես։ Եւ տեսել է կատարված աշխատանքը, այդ որ ասում էի, երբ որ դու իրան ասում ես, գիտեք, 300 դպրոց կառուցել ենք, բայց հələ 1000-ը պիտի կառուցենք, նա արդեն տեսել է, որ կառուցել ենք։ Նաև տեսել է ոնց ենք հետևում որակին, տեսել է ոնց ենք հետևում բովանդակությանը։ Հիմա այս դպրոցների օրինակն եմ բերում որպես ցցուն կամ ասենք ճանապարհները, մյուս առողջության ապահովագրությունը, կենսաթոշակների բարձրացումը, սահմանամերձ բնակավայրերում տների կառուցումը, այսինքն այնքան շատ է, որ ոչ միայն մի հաղորդում, այլ հաղորդումների շարքը չի հերիքի այդ ամեն ինչը թվարկել, ու ժողովուրդը այդ առումով ունի ավելի հեշտ ընտրություն կատարելու հնարավորություն։